անջան մի երկու Սիկի խնջան չենք սպասում, հենց Արթուր Սարգսյանի համար եք եկել։ Ինչու՞ չէ, հարցը պատահեցավ, այո, լուսայի, որ ներգաղերնամ կտնվի այսօր կամ բա, քոնի պես արդեն երեկ գիշեր հասած եմ Երևան, եւ հնական է, որ այսօր հասկանա։ Սիկի խնջան տեղի ընթաց, ինչի հետևանք եք դուք համարում, ինչ է կատարվում փաստացի Հայաստանում, տեղի ունեցած դեպքը ինչի հետևանք եք համարում։ Այսինքն Արթուր Սարգսյանի։ Այո, այո։ Ինչևէ հետևանք բնական մարդկային իրավանց խախտումի ամենամեծ օրինակները մեկն է դարձել ինչ-որ պատահեցա եւ արդյունքը դարձավ մահ, եթե իսկապես իր մահը գավ ունի հստակ ձևով, որ մեկ քորձնական խախտումի հետ կամ ոչ, կարևոր չէ, Արթուր Սարգսյանը պետք չէր բացարձակ այս ձևով իրեն հետ բարվեին, բացարձակ իրավունք չունեին այս ձևով իրեն անարդարության առջև տնելու, եւ պետական է, որ անգամ եւս Արթուր Սարգսյանը իր կյանքով փաստեց, որ ոչ այս այս երկրի մեջ, մեր երկրի դժբախտական Հայաստանի մեջ մեծ հարցեր կան մարդկային իրավանց, քաղաքացի իրավանց, մարդկության իրավանց ընդառնամբ, եւ ձեւով անհավատալի է, որ մինչև խոս պետք է իշխանություն հասցներ օրինակը անարդարության, բոլորս Ահա, թե սորին եւ թե շառնագին պայքարի այդ իմաստով որ մեր պայքարը պետք է լուրջ պայքար, որ փոխենք այն ինչ որ հացերով մեզ սորվեցուց։ Այսինքն ամեն մի անհատ կարող է իր դամքով երկրի դարձնել իր արդյունքը եւ արդար բարձր եւ պահանջկը ձեւով ուզի սպասել։ Ինչ որ բան փոխեց Արթուր Սարգսյանի քայլը Հայաստանում ձեր կարծիքով։ Սամ այո, եթե այս կամ մարդկա այսօր հոսի, թե այս կամ մարդկա պատանանգով, ես կարձեմ, որ ամեն ժսկ սկսնական քայլերով սկսի գրնալալ, որ ուշ է 25 դարյան գախութունի վեջ, որ սկսնական